Ողջույն իմ բարեկամներ, ես Սեդա Ավետիսյանն եմ, հանրային խոսքի մասնագետ։ Հաղորդակցության, խոսքի և ձայնի միջոցով օգնում եմ մարդկանց, որպեսզի հաջողություններ գրանցեն իրենց կյանքում, գործնական ու անձնական հարաբերություններում։ Ես արդեն 1 տարի ունեմ հաղորդակցության դասընթացներ, որոնց ընթացքում մարդկանց փորձում եմ օգնել, որպեսզի հաջողություններ ունենան տարբեր ոլորտներում։ Եվ այս դասընթացը չի նախատեսված միայն մեկ գիտելիք ձեռք բերելու և մեկ անգամ օգտագործելու համար։ Այս դասընթացից օգտվող մարդիկ այն գիտելիքները, այն գործիքները, որ ձեռք են բերում, նախատեսված է մի ամբողջ կյանքի համար։ Ես հաճախ իմ հաղորդակցության դասընթացների մեջ փոփոխություններ եմ կատարում ծրագրային և նոր գործիքներ եմ ներառում, որպեսզի մարդկանց համար այն 6 շաբաթները, որոնք գալիս և հաղորդակցվում ու շփվում են ինձ հետ, առավելագույնս հետաքրքիր անցնի և բնականաբար շատ օգտակար գործիքներ եմ առաջարկում ու տալիս եմ նրանց, որպեսզի հետագայում հեշտ լինի կյանքում ինքնադրսևորվելը։ Հարգելի ընկերներ, ես վերջերս նաև ուսումնասիրեցի և յուրացրեցի թվային հոգեբանության դասընթացը և այսուհետ որոշել եմ, որ մարդու ծննդյան օրվա, ամսվա և տարեթվի մասին տեղեկատվությունը տեղ կգտնի նաև հաղորդակցության դասընթացներում։ Կմտածեք, թե ինչ առնչություն ունեն այս երկու ոլորտները, և մինչ կպատասխանեմ այս հարցին, թե ինչ առնչություն ունի հաղորդակցությունը և թվային հոգեբանությունը, մինչ այդ պատասխանելը կպատասխանեմ ավելի հեռու գնացող մի հարցի։ Երբ նոր էի սկսել հաղորդակցության դասընթացներով զբաղվելը և դասավանդելը, այնտեղ միայն կար խոսք, ձայն և հաղորդակցություն, բայց ժամանակի ընթացքում որոշեցի նաև ուսումնասիրել մարդու շարժումների հոգեբանությունը կամ շարժումների հասկացությունը, որը այլ կերպ կոչվում է կինեսիկ բանականություն։ Հասկացա, որ այն լիուլի տեղավորվում է հաղորդակցության դասընթացում, ցույց տվեցի դասընթացի միջոցով, որ մինչ մարդը կմտնի տարածք ու կանցնի իր բուն թեմային, բերանը կբացի ու կինքնաներկայանա, նա նախ և առաջ իր շարժումների միջոցով է դիմացինին տրամադրում իր նկատմամբ։ Ցույց տվեցի, որ շարժումների հասկացության միջոցով է, որ մենք կարող ենք սադրել մեր լսարանին և նա չընդունի մեզ։ Ես շատ գործիքներ տվեցի իմ ուսանողներին, որոնց միջոցով մարդիկ հասկացան, որ այո, հաղորդակցությունը միայն խոսքի ու ձայնի մասին չէ, հաղորդակցությունը նաև շարժումների հասկացության մասին է։ Առաջ անցնելով նշեմ, որ այսուհետ նաև հաղորդակցության դասընթացներում որոշեցի ներառել մարդու ծննդյան օրվա, ամսվա և տարեթվի ծածկագրի վերլուծությունը։ Ինչու՞։ Որպեսզի այն մարդիկ, ովքեր ունեն այլ գործընկերներ, հասկանան այդ թվերի մեկնաբանությունը, թե յուրաքանչյուր օրվա ծնված մարդը ինչ առանձնահատկություններ ունի, ինչ որակներով է առանձնանում և այս մարդու հետ շփման մեջ ինչպիսի որակներ է պետք դրսևորել։ Նաև ցույց տվեցի այն մարդկանց, որոնք ունեին իրենց սեփական բիզնեսը կամ աշխատում էին պետական ու մասնավոր հատվածներում որպես ղեկավար անձինք և խնդիրներ էին ունենում հաղորդակցվելիս իրենց աշխատակիցների հետ։ Ահա այստեղ ցույց տվեցի, թե որ օրվա ծնված մարդուն, այսինքն 1-ից 9 թվերի մասին է խոսքը, յուրաքանչյուրին ինչպիսի պարտականություն է անհրաժեշտ հանձնել, որպեսզի նա լավագույնս ինքնադրսևորվի իր աշխատանքում։ Ցույց տվեցի այն խնդիրները, որոնք առաջացել էին տվյալ ընկերությունում, ինչով էր պայմանավորված, ինչու էր տեղի ունեցել երկու անձանց միջև բախում և ինչու չէին կարողանում հանգուցալուծել տվյալ խնդիրը։ Այո, թվային հոգեբանության միջոցով ես կարողացա նաև այս գործիքը ներառել իմ հաղորդակցական դասընթացներում, բացի այդ, մենք նաև հոգեբանությանն ենք անդրադառնում հաղորդակցության դասընթացների միջոցով։ Մենք աշխատում ենք մարդու ենթագիտակցական համակարգի հետ, մենք կատարում ենք վարժություններ, որոնց միջոցով 21 օրվա ընթացքում նոր նեյրոններ են առաջանում և մարդու մտածելակերպն ու պահելաձևը փոխվում է կյանքում։ Ես մարդուն տալիս եմ իր ծննդյան օրվա, ամսվա և տարեթվի ճանապարհային քարտեզը, որի միջոցով նա հասկանում է, թե մասնագիտական ինչ կողմնորոշում կարելի է վերցնել և ինչպիսի ընթացք կարող է ունենալ, եթե նա ճիշտ ճանապարհով է շարժվում։ Ես ցույց տվեցի, որ հաղորդակցական գործիքները կարևոր են, որպեսզի մարդը կարողանա ինքնադրսևորվել կյանքում, տարբեր ոլորտներում, տարբեր միջավայրներում ներկայանալ, ներկայացնել ինքն իրեն հավուր պատշաճի։ Եվ ցույց տվեցի, որ անձնային բրենդը որքան կարևոր է, երբ մարդը տարածությունից դուրս է գալիս, բայց նրա մասին տպավորությունը դեռևս բոլորի գլխում է։ Ահա սա է հաղորդակցական գործիքներից կիրթ ու գրագետ օգտվելը։
Մեր դասընթացը բավականին տարողունակ է։ 6 շաբաթների ընթացքում մենք հետաքրքիր ճանապարհորդություն ենք կատարում։ Ունենում ենք շատ գործիքներ, որոնք նախատեսված են, ելի եմ կրկնում, մի ողջ կյանքի համար, երբ դուք այս գիտելիքը, այս գործիքները չեք օգտագործում որևէ իրավիճակում կամ մեկ անգամ կամ երբևէ, եթե ձեզ հետ մի դեպք պատահի, այլ սրանք գործիքներ են, որոնք դուք այսուհետ կրում եք ձեր մեջ, տանում եք ձեզ հետ եւ կյանքի տարբեր բնագավառներում կարողանում եք կիրառել։ Ես նշեմ, որ դուք կարող եք հաղորդակցության դասերին գրանցվելու համար զանգահարել իմ YouTube-յան հարթակում նշված հեռախոսահամարին, ես նաև այստեղ եմ տեղադրում այս հեռախոսահամարը, զանգահարեք այս հեռախոսահամարին, գրանցվեք հաղորդակցության դասընթացներին, ներդրում կատարեք հենց գիտելիքի ոլորտում, գիտելիքից սկսեք, որովհետև 21-րդ դարը հենց գիտելիքի դարաշրջան է համարվում։ Որպեսզի կարողանաք մարդկանց հետ խոսել ու պայմանավորվածություն ձեռք բերել, պետք է ունենաք գեղեցիկ ձայն, գեղեցիկ ձայնային տեմբր, ունենաք ձայնային ճիշտ ինտոնացիա եւ խոսքի արագություն։ Դուք անհրաժեշտ է որպեսզի հարգեք ձեր լսարանին, անկախ նրանից նա մեկն է, թե 10-ը, թե 1000-ը։ Եվ երբ դուք այս հաղորդակցական գործիքները կօգտագործեք ու կհարգեք ձեր լսարանին, կտեսնեք, որ մարդկանց հետ խոսելն ու պայմանավորվելը այնքան էլ բարդ չէ եւ այս գործիքները ձեր օգնականներն են դառնում կյանքի տարբեր շրջափուլերում։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Եթե հարցեր կունենաք, խնդրեմ զանգահարեք նշված հեռախոսահամարին եւ սիրով կպատասխանեմ ձեզ մոտ առաջացած բոլոր հարցերին։ Մնացեք խաղաղությամբ։